Տեր, իմ խնդրում եմ, աղաչում եմ քեզ, մենք քո զորության կարիքա ունենք, մի թող մեզ մենակ, քո ստեղծած ազգին, մի թող միայնակ, օգնիր մեզ ուշտուր, որ քո օրհնությամբ հաղթենք թուրք ոչրագործին, քո ստեղծած ազգին մի թող միայնակ, մի թող հայ մոր աչքերը տխուր ու թաց մնան, խնդրում եմ քեզ, Տեր Աստված, օրհնիր երկիրդ, օրհնիր քո ազգին, մենք քո օրհնության կարիք ունենք,